Ղարաբաղյան իրենք էլ նշեցին, որ ըստեղության ժամանակավոր կառավարությունը, ինչ որն է հիմնական նպատակը ժամանակավոր կառավարության նաև այս ոլորտում։ Գիտեք, իրականում խոսքը ոչ այնքան կառավարության, որքան մեր թավշյա ոչ բռնի ժողովրդական հեղափոխության մասին է, որովհետև կառավարությունը ի վերջո անցողիկ է, իսկ հեղափոխությունը եւ նրա արդյունքները արդեն պատմական նշանակություն ունեն, եւ այդ նշանակությունը եւ նրա արժեքները պետք է իրենց ներկայությունը ապահովեն շատ երկար ու երկար տարիներ, եւ սա սիրո ու համերաշխության հեղափոխություն է, եւ մենք պետք է նաեւ մշակութային քաղաքականությունը հետապնդի այդ նպատակ, որ առաջիկա հարյուրամյակներում այդ սիրո եւ համերաշխության ազգային միասնության ոգին ներկա լինի Հայաստանի հարավում։ Իսկ այն ժամանակավոր ընթացքում նաեւ այս խնդիրներին անդրադարձ կկատարեք, փորձեք լուծել։ Իհարկե, այն ինչ ի վերջո ժամանակավոր կառավարությունը կարող է դնել որոշակի հիմքեր, որոնք կլինեն մնայուն։ Համաշխարհային շատ կարճ եթե կար նաև այդ նշանակումների հետ կապված կան այս ընթացքում արդեն քննարկումներ եղել են թե ընդունից հետո առաջին նշանակումները որոնք ոնե փող վարչապետերի մասով ինչ կարող եք ասել այս պահին որևէ բան չեմ կարող ասել որովհետև կա կառավարության կազմի մի քանի տարբերակներ, իսկ որ տարբերակը կիրագործվի իրականում իմ վարչապետ ընտրվելու պարագայում կախված է կոնկրետ քաղաքական իրավիճակից, որովհետև կառավարությունը քաղաքական իրավիճակի արտացոլում պիտի լինի։ Այսինքն դուք բացառում եք, որ հանրապետականից կլինեն, թե՞ չեք բացառում, որ բոլոր ուժերից է հնարավոր է լինել կառավարել։ Ես ասելն եմ, որ մենք կարձանագրենք իմ վարչապետ ընտրվելու պարագայում, կարձանագրենք քաղաքական իրավիճակը, եւ այդ քաղաքական իրավիճակի վրա հենվելով կփորձենք ձևավորել համաձայնության գավառ։ Քաղաքական իրավիճակ քվեարկության առումով, թե եւ քվեարկության եւ հարակից մի քանի այլ գործոնների։ Օրակարգային հարցեր են ռական օրենքի քուսակցությունների մասին, օրենք այդ մասով հստակեցումներ ունեցել եք արդեն։ Մենք գաղափարներ եւ առաջարկներ ունենք եւ այդ առաջարկներին շուրջ կբանակցենք, կխոսենք քաղաքական դաշտի ներքո։ Եվ վերջին հարցը, արտահերտ ընտրություններ, այսինքն 20-օրյա ծրագրի ընթացքում պետք է հավանության չարժանա ձեր ծրագիրը, թե կարծում եք մի քանի սցենարներ կան, էլ նույնպես կախված է քաղաքական իրավիճակից եւ քաղաքական։ Իսկ եթե փոփոխությունները հասցնեք այդ 20-օրյա ընթացքում կառավարության զարգացումից հետո կգնա կարգավորման փոփոխությունները։ Եթե ուշադիր լինենք, կտեսնենք, որ գործողությունների զարգացման մի իրադարձությունների զարգացման տարբեր սցենարներ կա, եւ արտահերտ ընտրությունների ժամկետները կախված են այդ սցենարների յուրաքանչյուրից։ Հիմնականորից է կախված այդ սցենարը, այսինքն մեծամասնությամբ իրավիճակից։ Չէ, եթե փոփոխությունները լինեն, դուք պատրաստ եք հենց այդ պահին հրաժարական տալ եւ գնալ արտահերտ քաղաքական ընտրությունների։ Եթե տեսնեք ժիշտ եւ բավարար հիմքերը կան արտահարցապետ ընտրվելու պարագայում, այն պահին, երբ որ տեսնեմ, որ կան լիարժեք պայմաններ, իսկապես ժողովրդավարական օրինական, թափանցիկ եւ լեգիտիմ ընտրություններ անցկացնելու, այո, ես հրաժարվում եմ։